բոլորը ով որս գոյություն ունի, բոլորս մեղավոր ենք, եթե իհարկե պրոբլեմ կա։ Բայց ասեն կոմունիստների կառուցած դպրոցում ինքը պատերը ներկում են, գնում է բազման հարողությանը մասնակցում է որպես դպրոցի վերաբացում։ Եթե նայեցի այդ Էշմիածնի 5TV5 ավակ դպրոցը կառուցվել է 1948 թվականին։ Ինքը երեք մասնակցել է դրա բազման հարողության։ Բայց փաստը մնում է փաստ, իրավունք օգտվել է Արցախի 82%-ը։ Ոնց է հնարավոր է փաստը։ 91 խաչքար, այս դեբիլների համար, տահասների համար եմ կարդում։ Նիկոլի ժամանակ հանձնել եք 161 վանք ու եկեղեցի, 187 գյուղ, 6 քաղաք։ Տեղահանվել է 9400 մարդ, ընտանիք 38-39,000 քաղաքացի։ Որոշ փորձագիտական հաշվարկներով 4000 հուշարձան։ Անժելա ջան, միայն մեր բանակի նյութական կորուստը նյութական կազմա մոտարապես 4 միլիարդ դոլար։ Լավ է կանասում։ Մամուլի։ Հիմա ասենք այդ հայ ժողովրդի պատմությամբ, այդքան որ ասում եք, թալանեցին ժողովրդին, թալանեցին երկիրը, կերան մսխեցին, ով է եղել այն մի պաշտոնյան, այն մի գործիչը, ով որ Հայաստանի պետության ու ժողովրդին պատճառել է 4 միլիարդ դոլարի նյութական վնաս։ Պատմության մեջ հայ ժողովրդը չի ծնել։ Չի ծնել, չկա պատմության մեջ այդպիսի բան։ Եթե անգամ կարսը դավաճանաները, կարս քաղաքը։ Միայն տնտեսական ենթակառուցվածքների, քաղաքացիական օբյեկտների, դպրոց, բնակելի տուն, մանկապարտեզ, ճանապարհ եւ այլն նյութական կորուստը փորձագիտական գնահատումներով կազմում մոտավորապես 5 միլիարդ դոլար։ 5-ին գումարեք 4, լավ 9 միլիարդ։ Պլյուս տնտեսությանը ճառած վնասը, ինչքան հողատարածություններ են մնացել, ինչքան հավելյալ արժեք պիտի ստեղծվեր հարկ վճարել, մոտավորապես մի 13-14 միլիարդ դոլարի նյութական վնաս պատճառել են մեր պետությանը։ Հիմա իրենց այդ տված բոմժերի խնդրումը արտաքին պարտի ներերեցություն 6 միլիարդով վերցրել, հիմա հասել են 10 միլիարդ։ Պլյուս 4, այսինքն մոտավորապես այնպես շատ կոպիտ հաշվարկներով հասնում է միայն նյութական վնասը Հայաստանի պետությանը եւ ժողովրդին պատճառած 20 միլիարդ դոլարը։ Ամենաթանկ առանձնատուն է շքեղ դղյակները մանումենտի բան, հա, 1 միլիոն դոլարը չի անցնում։ Հիմա այդ 20 միլիարդը, որ բաժանենք 1 միլիոն դոլարի, տեսեք այդ շքեղ դղյակներից քանի քաղաքա կործանվել Հայաստանում 3 տարվա ընթացքում։ Հայաստանի բոլոր քաղաքները պետք կալնեին շքեղ դղյակներով քաղաքներ, եթե սրանք չգային եւ մեր գլխին այս փորձանքը չգային։ Խելագարվում է իր ամեն օրվա իշխանության մնալով, որ մտածում է ինչ է տեղի ունեցել։ Այս բանը էլի, իրան ընտրած էս բոմժերին ասեմ, ինչ ասեմ, չի։ Դե հիմա դժվար է ասել, ինչ են, բայց փաստը… Դե դուք բարեկեցիք, թե չեք կարողանում ասել։ Փաստը մնում է փաստ, որ չի ավարտվել էս աղետը։ Այս աղետ, ես հիմա այն զգացողություն ունեմ եւ այն կարծիքը իմ պրագմատիզմին հուշում է, որ անգամ սրանց իշխանությունից վրընդելուց հետո դժվար է սպասել, որ դրական փոփոխությունների, դրական ինչ-որ զարգացումներ կլինեն։ Պատճառած վնասը կորուստ այնքան մեծ է, որ դժվար է նույնիսկ հիմա լավ բանի մասին մտածել, թեկուզ սրանց հեռացումից հետո։ Բայց որ մնալը յուրաքանչյուր օրը նոր աղետ և նոր ողբերգություն է մեզանից յուրաքանչյուրի համար, սա ուղղակի ակնհայտ փաստ է, ակնհայտ փաստ է։ Հիմա տեսեք Ալիևն ասում է պետք է լինի միջանցք, ճիշտ է, եւ ոչ ինքը ոչ թե ասում է, որովհետեւ ինքը ասենց հենց խոսում է, իրան դուր է գալի դա ասել, գրած է, սա արդեն գրել է տվել նոյեմբերի 9-ին, սա ստորագրել է դա։ Հիմա ուզում է հրաժարվի իր ստորագրածը կյանքի կոչելուց, իսկ դրա հետևանքները ու ավելի վտանգավոր է, տեսեք ինքը ինչ է անում, ասում է, տեսեք ես ասեցի, չէ, չեմ տալու, ես չտվեցի, չէ, հիմա պատերազմ եղավ, գրավեցին Սյունիքը, ես ի՞նչ մեղք ունեմ, Ղարաբաղը ես տվեցի, հա, ես չէի հիշում ինչքան հայր են ասել, ես ասում եմ, սա Հայաստանն է եւ բեր, սա մեր, հա, ես ի՞նչ մեղք ունեմ, այ մարդ, կռիվ է լավ, ես սերիկա զինվորականներն են, չկռվեցի։ Հիմա տեսեք ինչ եմ մեղադրում, ասում են, «Ա, ձեր վրա հարցակվում են», ասում են։ Դուք փոխանակ մեռնեք, ձեզ գերի են վերցնում։ Ինչի՞ չեք պայքարում ինչ է վեր։ Բայց դու չես ասում, որ իրանց այդ վիճակի մեջ դնողը դու ես, որովհետև իրանք զինվորական են, որ գիտեն իրանց պես զինվորական, մինչև հիմա Մեծամորի սառնարանում չեն թաղում։ Դու պետության ղեկավար ես, որ հայրենիքի համար զոհված զինվորի չի կարում թաղի։
որ մինչև հիմա մարտի դաշտերում զինվորի մասունքներ են մնացել։ Դու չես կարող հայրենիքի համար զոհված, գերի չընկած, զոհված, մարտնչած զինվորին պատշաճ հուղարկավորություն կազմակերպես, լսրել ես տոպրակների մեջ, գցել ես դիաերձանի բետոնին։ Բայց դրանից հետո դու ո՞նց ես ակնկալում, որ զինվորը պիտի մարտնչի հայրենիքի պաշտպանության համար։ Բայց դու ես դրա հեղինակը, չէ՞։ Ով ողջ ժամանակ կամ քրեական գործերով անցնում, ամբողջ բանակի ղեկավար կազմը, մեր այսօրվա իրավապահ մարմինների հաղորդագրությունները քրեական գործեր են բանակի ղեկավար կազմի